Լուրջ յանչեր, նոեմբերի 17։ Աբրես բարի եւ հավատարիմ ծառа, որովհետեւ այդ քիչի մեջ հավատարիմ եղար, շատի վրա կարཆեմ քեզ։ Մտիր քո ծիրոջ ուրախության մեջ։ Մատթեոս 25:23։ Այս բարերը մեղմորեն ասվել են ավելի շատ նրանց ականջներին, ովքեր 안տեսված են աշխարի կողմից։ Մեծամեծ մարդկանց կամ աշխարհային հրճակվայողներին չէ, որ ասվել են այս խոսքերը։ Այլ նոր ու անզայն ու հավատարմոր են ինձ հետեւող այն հոջիներին, որոնք արիաբար իրենց խաչն են կրում ճպտուն դեմքով նայելով աշխարին։ Այս խոնարհ կյանքերի համար շնորհակալ եղել ինձնից։ Վերում ասվածը վերաբերում է հոչեվոր ճանկով ապրողներին։ Երբ մեկը հավատարմորեն կատարում է իր պարտականությունները, նշանակում են, ապա պետք է մտնի իմ ուրախության իր ծիրոջ կյանքի ուրախության մեջ։ Աշխարը կարող է բոլորովին չտեսնել իմ բարձրատրությունը որովհետև իմ տվածը երկրային փառք, երկրային հարստություն, երկրային հաճույքներ չեն, այլ աստվածային ուրախություն։ Այստեղ լինի թե այնտեղ, լինի այս աշխարի թե հոգևոր աշխարի մեջ, այս է իմ բարсаտրությունը՝ ուրախություն։ Այն ուրախությունը, որ անգամ ցավի, աղքատության ու տարապանքի մեջ գրում է հոգու իսքան չխայտանքը։ Այն ուրախությունը, որ ես ասացի, որ ոչ ոք չի կարող խللել ձեզնից։ Աշխարի մեջ չկա մի որևէ հաճույք, Մի ուրիև է վարչատրություն, որ Պարքևի մարդուն այդ ուրախությունը։ Այդ ցանոթ է Սոսկ իմ սիրելիներին եւ իմ բարեկամներին։ Այս ուրախությունը կարող է լինել ոչ միայն իբրև վարչատրություն ծառայության մեջ ցույց տված արդյունքի, այլ նաեւ իբրև փոխատուցում համբերությամբ ու արիությամբ գրած տարապանքի։ Իսեր ինձ եւ ինձ այդ գրած տարապանքը անկասկած կբերի այս ուրախությունը, ինչպես ծերում է ինձ հետ ունեցած ձեր ամեն մի իրական շփումը։ Ուրեմն ապրեք ինձ հետ այդ وراխության թակավորության սահմաններում ի՞ն թակավորության մեջ որի դրանը կարող է ծառայություն լինել կամ կարող է լինել դարապանց